Տարիներ առաջ մի ծանոթ ունեի, բանաստեղծ, որը նաև թարգմանիչ էր։ Ինքը ինձ ճանաչում էր միայն որպես թարգմանիչ։ Մի օր հանկարծ հարցրեց։ Ասաց, լսիր, իսկ դու թարգմանություններից բացի բանաստեղծություններ գրում ես կամ գրել ես։ Ասացի, ժամանակին գրել եմ, այժմ չեմ գրում։ Ասաց, հա, պարզ է, այսինքն դու բանաստեղծ չես։ Ասացի, բայց ինչու, գրված ստեղծագործություններ ունեմ։ Ասաց, բանաստեղծը չի կարող ինչ-որ ժամանակ գրել և հետո չգրել։ Դա հիվանդություն է։ Անկախ նրանից, տպագրում են, չեն տպագրում, գնահատում են քեզ, չեն գնահատում, դու պետք է սիստեմատիկ գրես։ Իսկ եթե ինչ-որ ժամանակ գրել ես և այժմ չես գրում, ուրեմն դու բանաստեղծ չես։ Միգուցե և ճիշտ էր այդ բանաստեղծը։